Հարց ու պատասխանի ընթացքում ազգային ժողովի պատգամավոր Վարդևան Գրիգորյանը բարձրացրել է Շիրակ հանրային հեռուստաընկերության փակման հարցը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատասխանել է, որ որոշումը մի քանի գործոնով էր պայմանավորված։ Պարոն վարչապետ, վերջերս կառավարությունը որոշում ընդունեց Շիրակի հանրային հեռուստաստուդիա փակ բաժնետիրական ընկերությունը լուծայելու վերաբերյալ։ Ազգային ժողովում իմ ելույթներում բազմիցս եմ անդրադարձել Շիրակի մարզի գործազրկության և աղքատության ամենաբարձր ցուցանիշներին, ևս այս համատեքստում առած աշխատանքի թողել ևս 60 մարդու, ասել է թե նույնքան ընտանիքի, մեղմ ասած անընդունելի է։ Հարկ է նշել, որ Շիրակի հանրային հեռուստարադիոյի լրատվական ծրագիրը ունի իրեն կայուն լսարանը։ Կառավարության այն հիմնավորումը, թե հեռուստարադիոընկերությունը չունի ուրեմն լայն լսարան, ի պատասխան կարող եմ ասել, որ ունենալով ավելի փոքր սպրման տարածք չի նշանակում չունենալ լսարան։ Նշեմ նաև, որ մեր մարզի հեռավոր գյուղերում, անկամ մարզկենտրոն Գյումրիում, դեռևս բազմաթիվ այլ ընտանիքներ, որոնք հասուչ է թվայնացված հեռուստաալիքներին, այն պատճառով, որ հատկապես սոցիալապես անապահով ընտանիքները չունեն այդ սարքերը։ Այս մարդկանց իրազեկման հիմնական աղբյուրներից մեկը Շիրակի հանրային հեռուստարադիոյի լրատվական թողարկումն է։ Պարոն վարչապետ, խնդրում եմ պատասխանեք, արդյոք հնարավոր է, որ կառավարությունը իրեն որոշումը վերանայի և այդ մարդկանց հատկապես սամանային շրջանի և Գյումրի քաղաքի սոցիալապես անապահով ընտանիքներին չզրկել այդ լրատվական միջոցից։ Շատ լավ։ Շիրակ հանրային հեռուստաընկերության հետ կապված եկեք հարց ունի քաղաքական կողմ և սոցիալ տնտեսական կողմ։ Հարցի քաղաքական կողմի վերաբերյալ կա Հայաստանի հանրային հեռուստատեսություն և կա Շիրակի հանրային հեռուստատեսություն, որը հանրային հեռուստատեսության Շիրակի մասնաճյուղն է։ Հարց, ինչու չկա Արմավիրի հանրային հեռուստատեսություն, Լուրվա հանրային հեռուստատեսություն, Սյունիքի հանրային հեռուստատեսություն։ Այսինքն, եթե մեր քաղաքականությունն ունենա, որ մեր հանրային հեռուստատեսությունը պետք է ունենա մարզերում մասնաճյուղեր, ուրեմն մենք պետք է բացենք բոլոր մարզերում մասնաճյուղեր, որովհետև լինի տրամաբանական։ Բայց ենթադրում եմ, որ այդ Շիրակի հանրային հեռուստաընկերությունը ստեղծելա մի ժամանակներում, երբ որ սփռման որոշակի սահմանափակումներ են եղել կամ այլ պատճառներով։ Եվ հետևաբար, եթե մեր քաղաքականությունն այն է, որ հանրային հեռուստատեսությունը սփռվում ամբողջ հանրապետության տարածքով, ևս մի հատ նույն հեռուստատեսության մասնաճյուղ փոքր տեղում ունենալը տրամաբանական չէ, և կառավարությունը այս համատեքստում է կայացրել որոշումը։ Սոցիալ տնտեսական առումով մենք ունենք պայմանավորվածություն ներդրողի հետ, որ կառավարությունը այդ Շիրակ հանրային հեռուստաընկերության ակտիվները կոտարի այդ ներդրողին և նա այդ աշխատատեղերը կպահպանի առնվազն առաջիկա մի քանի տարիների ընթացքում մինչև կամ ընդհանրապես դրանից հետո էլ, այնպես որ այդ մարդիկ առանց աշխատանքի չեն մնա ըստ մեր պայմանավորվածության, և նաև քաղաքական դիրքորոշումը հանրային հեռուստատեսության հետ կապված կլինի ճիշտ և սկզբունքային։